Գյումրու տեսողական խնդիրներ ունեցող երեխաների համար նոր հնարավորություն է ստեղծվել։ Նրանք կարող են հաճախել հանրակրթական դպրոցներ և սովորել նույն ուսումնական ծրագրերով։ Նախաձեռնությունն իրականացնում է հաշմանդամների Փյունիկ միության Գյումրու մասնաճյուղը։ Աշխատանքը արդյունքի հասավ այս տարի 2015 թվականին, երբ նորից Վորդվիժնի և Կազա հիմնադրամի Ֆրանսիայի ընտանիքի աջակցությամբ մենք ֆինանսավորվեցինք և 6 ամսյա 3-3 ամսյա ծրագրերով կարողացանք 11 դպրոցներին, ուսուցիչներին և հատուկ մանկավարժներով հոգեբաններ և սոցաշխատողներ կարողացանք բարալյան ուսուցումի և ներառական կրթության մասին գիտելիքներ տալ։ Այս գեղեցիկ ծրագիրը կյանքի կոչվեց և Փառք Աստծո մանկավարժներ ունենք, որ այդ երեխաները երբեք իրենց մեկուսացած չզգա։ Խորին շնորհակալություն եմ ասում և Աստծուց խնդրում իր խորոտ սրտի։ 10 հաջողություն, որպեսզի առաջերտի մեր փոքրիկ բալիկները լավանան, երկրորդ հերթին էլ այն մարդիկ, ովքեր տարվել են աշխարհով, պարքով, պաշտոնով և այլն և այլն, մի քիչ են նայել, որևիցե մեկը երբեք իր վրա հույս չտնի, չգիտենալով, որ 5 րոպե հետո իրենի չպիտի կատարի։ Գյումրու Փյունիկ կենտրոնի շարու երեխաներից մի քանիսն արդեն տիրապետում են բրայլյան տառերին և կարողանում են գրքեր կարդալ։ Հրատարակվել են նաև դասագրքեր, որոնք տրամադրվել են նրանց։ Ինչո՞ւն են դասագրքեր կարդալու։ Ես ուզում եմ, որ բրայլյան լիներ, որ ես կարողանեմ բոլորովին կարդալ։ Կարդալ սովորեի։ Վախտ։ Մեր պարտեզ։ Մայր դպրոց եմ գնում։ Ես դասագրքեր ունեմ, մասիներ եմ կատարում։ Բնականաբար գրքերի առումով մենք ֆորմատը փոքր է իր համար, հատուկ տետրեր մենք ինքներս ենք պատրաստել, որպեսզի կարողանա գրել։ Գրելը դժվար է, տեսնել ինել հետագայում, եթե արդեն սկսեցինք տառը անցնել, հիմա պատկերներ են, որոշակի չափով պատմում է, բայց տարի ժամանակ արդեն մեզ պետք է մեծացված տարը։ Սակայն գրաճանաչ դառնալուց հետո սկսած արդեն երկրորդ դասարանից տեսողական խնդիրներ ունեցող երեխաների համար դասագրքեր ունենալը լուրջ խնդիր է դարձել։ Խոստումներ կան, բայց դասագրքերը դեռ ոչ։ Առաջին դասարանի բոլոր դասագրքերը մենք հիմնովին անցյալ տարի արեցինք և մեր երեխաները լիարժեք կավարտեցին առաջին դասարանը։ Կրթությամբ երկրորդ դասարանի դասագրքեր դեռ չունեն և հիմնականում խնդիր է դպրոցներում նաև, որ գրքերի և գրենագրանների հարցը ճիշտ ժամանակին լուծվի, որպեսզի հավասար լինի հավասար։ Հավասար կրթություն տեսողական խնդիրներ ունեցող
ունեցող երեխաների համար եւ բրայլյան մասնակիցների վերապատրաստում ներառական կրթության դպրոցներում ծրագրի շրջանակներում Գյումրու 11% ուսուցիչների վերապատրաստումը կազմակերպվել է հաշմանդամների Փյունիկ միության Գյումրու մասնաճյուղում, որտեղ նրանց 6-ամսյա ծրագրով դասավանդել է Գայանե Նահապանդյանը, ով ավարտել է Երևանի քույրերի միավորման դպրոցը։ Ճիշտ է, ես չունեմ, բայց կարող եմ վստահ ասել, ոչ մեկի չեմ տարբերել։ Ի դեպ, շնորհանդես ընթացքում կազմակերպվեց ուսուցիչների գիտելիքների ստուգում։ Ամեն բանտակ մեջ տեղավորում ենք մի տարբ, բարից հետո բացենք թոնում փոսիկ։ Փոսիկը այսինքն ես մեջ բանտակն է։ Տարերը բաղկացած են 5 կետից, 6 կետից բաղկացած տարեր չունենք, նշաններ, իհարկե շատ դժվար է, բայց սովորել ենք հիշողության հետ է կապված այս բրայլյան այբուբենը, գրում ենք ծախից աջ, բայց կարտում ենք աջից ծախ։ Ծրագիրը յուրացրած մանկավարժներին հանձնվեցին վկայագրեր։ Լուսինե Պողոսյան, Խանհովանիսյան, այսօր։